ես առնվազն իսկապես մշտապես կարևորել եմ հրապարակայնության սկզբունքը եւ այդ իսկ պատճառով դատական նիստի ընթացքում ներկայացնելով դիրքորոշումը սահմանափակման վերաբերյալ հրապարակայնության, ներողություն եմ խնդրել զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներից, ինչ որ իմաստով կարող եք դա նաև վերագրել ձեզ ևս, հասցեագրված է։ Միջնորդեցիք։ Նախագահ ողջույն, ըստ էության բոլորովին Սամվել Կարապետյանի հրապարակային խոսքը։ Ես կարծում եմ իրենց համար շատ հետաքրքիր հանգամանքներ արդեն իսկ Սամվել Կարապետյանը ներկայացրել է, դա ձայնագրառվել է, այդ թվում նաև հենց քաղաքացիության վերաբերյալ շատ կարևոր շեշտադրումներ է կատարել, որոնց երևի թե ամենից շատը հենց իրենք էլ սպասում էին։ Ես ինչ որ իմաստով այդ տեսանկյունից իրենց շնորհավորում եմ։ Այլ հարց է, որ մեր հանրությունը իսկապես Սամվել Կարապետյանի խոսքը լսել է նաև վերջին հանրահավաքի ընթացքում տեսաուղերձի շրջանակներում, իսկ բուն այս ապօրինի քաղաքական հետապնդման վերաբերյալ հանգամանքները ի վերջո դռնբացության կարգով են քննվում։ Եւ ի դեպ, մենք գտնվում ենք դատական նիստի ամենավաղ շրջանում։ Մենք գտնվում ենք նախնական դատալսումների փուլում, որտեղ դեռևս միայն խափանման միջոցի հարցն ենք ըստ էության քննարկում, որն էլ կրկին ուզում եմ ընդգծել, ինձ համար անհասկանալի պայմաններում, բայց բոլոր դեպքերում հետաձգվեց, շարունակվելու է ամսի 17-ին, եկեք ամսի 17-ին էլ կտեսնենք զարգացումները։ Պարոն Վարդևանյան, Բայց մի հանգամանք էլ էլի բոլոր դեպքերում նշեմ։ Ինչն է կարևոր, ես ինչի համար եմ մտահոգությունս արտահայտում, զայրույթս արտահայտում կամ զարմանքս արտահայտում։ Մեզ համար էական նշանակություն ունի նույնիսկ 1 ժամը, որ խափանման միջոցը փոխվի, որովհետև այդ 1 ժամը կարող է ծառայել քաղաքական գործընթացներին պատշաճ մասնակցության համար։ Նույնիսկ այդ 1 ժամը։ Եվ մենք փաստացի 2 օրից զրկվել ենք արդեն, որի համաչափությունը, ողջամտությունը, անհրաժեշտությունը չեմ կարողանում ընդունել։ Շատ լավ, պարոն Վարդևանյան, այդ խափանման միջոցի փոփոխման հարցի քննությունը դեռևս չի ավարտվել, բայց ձեզանից առաջ ելույթ ունեցած փաստաբանները միջնորդեցին այն փոփոխել, վերացնել։ Դուք ինչ խափանման միջոց եք ցանկանում, որպեսզի այնտեղ լինի, առհասարակ եթե չվերացվի, ինչ խափանման միջոց կարող է այնտեղ լինել։ Այս դեպքում ես կառաջարկեմ, որ սպասեք ամսի 17-ին, հույս ունեմ, որ ներկա կգտնվեք դատական նիստին, կլսեք իմ կողմից ներկայացվող միջնորդությունը, առնվազն մեկ հանգամանքը գաղտնազերծեմ կամ բացահայտեմ, տնային կալանքը պետք է վերացվի։ Չի կարող տնային կալանքը լինել ողջամիտ։ Մի գաղտնիք էլ ձեզ բացեմ, 2026 թվականի մարտի 14-ի դատական ակտում նախագահության Վարդգես Ստեփանյանի կրկին հակակոռուպցիոն դատարանի ուղիղ արձանագրվել էր մեկ հանգամանք, թե ինչի համար է տնային կալանքը մեկ ամսով երկարաձգվում։ Ի դեպ, կարող ենք նաև խնդրել մեր գործընկերները այդ նույն հարցը ուղղեն օրինակ դատախազ Դալակյանին, ով նշված դատական ակտը չի բողոքարկել, եւ այսօր դատական նիստի ընթացքում միջնորդում է 3 ամսով երկարաձգել տնային կալանքը։ Դատարանը նշել էր մեկ հանգամանք, ասել էր, քանի որ դեռ ակտիվ վարութային գործողություններ պետք է կատարվի, այդ իսկ պատճառով ու հատուկ ընդգծել է նաև նախաքննության հանգամանքից ելնելով, որ գործը դեռևս գտնվում է նախաքննության փուլում, մեկ ամսով երկարաձգվում է։ Դատախազը այդ դիրքորոշումը դատարանը չի Այսինքն բողոքարկել։ մեկ ամիս առաջ համաձայն է եղել, հիմա համաձայն չէ։ Համաձայն եղել մի ամիս ավելի Այսինքն Դալակյանը համաձայն էր, որ մեկ ամսով երկարաձգվի բացառապես այն հիմքով, որ դեռ նախաքննության ընթացքում պետք է գործողություններ կատարվեն։ Այդ պատճառաբանության հետ համաձայնվել է։ Դրան հաջորդել է ինչ, հա։ Նախաքննության ավարտ, ակտիվ գործողությունների բացակայություն, իրենց կողմից իբրև մեղադրական եզրակացության հաստատում, որի վերաբերյալ մոտ 5-6 րոպե նաև ներկայացրել էր հրապարակայնորեն նաև հանրայինի եթերում ու հատկապես հանրայինի եթերում, բայց հիմա էլ գալիս է եւ ներկայացնում է դիրքորոշում, որ 3 ամսով երկարաձգվի տնային կալանքը։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ, որտեղ կարող է լինել ողջամտությունը։ Ի դեպ, դրա պատասխանը ես դատական նիստի ընթացքում տվել եմ։ Պարոն Դալակյանը չի հանդիսանում անկողմնակալ դատախազ։ Պարոն Վարդևանյան, այդ դեպքում, օրինակ, այսօր ինչու 3 ամսով դատախազը առաջարկեց երկարաձգել, եթե, օրինակ, քանի ամիս առաջ 1 ամսով էր երկարաձգել, այստեղ իրավական պրոցես Այստեղ իրավական պրոցես չենք տեսնում, այստեղ տեսնում ենք քաղաքական հետապնդում, որովհետև միայն քաղաքական հետապնդման պայմաններում է, որ կարող է այդպես լինել։ Միմիայն, որովհետև իրավական տրամաբանություն, ողջամտություն այստեղ իհարկե առկա չէ, չի էլ կարող լինել։ Այսինքն նույն դատախազը գտնում է, որ դրվագներից մեկը, որը ի դեպ կրկին հարցազրույցի ընթացքում նաև ներկայացնում էր հսկող դատախազը մեղադրական եզրակացությունը հաստատելով, Ես շատ ցավում եմ, որ օրինակ մեր գործընկերը այդ հարցը չուղղեց պարոն Դալլաքյանին։ Օրինակ հարցը կարող էր հնչել ինչպես. պարոն Դալլաքյան, դուք այդ դրվագներից մեկով հիմնավոր կասկածի բացակայության վերաբերյալ դատական ակտ եք ունեցել, որը չեք բողոքարկել, համաձայնվել եք դրա հետ, ո՞նց եք մեղադրական եզրակացության մեջ այն ներառում, ո՞նց եք այն որպես մեղադրանք հաստատում, բայց ավաղ այդ հարցը չի հնչել, դատախազն էլ դատական նիստի ընթացքում որևէ արձագանք դրա վերաբերյալ չտվեց, թեև այն մատնացույց արվել էր որպես իր անկողմնակալության դեֆիցիտի խնդիր։ Գործընկերներ, ամփոփելով խոսքս, ուզում եմ հետևյալը նշել։ Մենք խոսում ենք 10 ամիս տևող կալանքի մասին։ 10 ամիս։ Մենք խոսում ենք Հայաստանի նախընտրական շրջանում գտնվելու մասին։ Մենք խոսում ենք նրա մասին, որ օրինակ երեկ անձանց ձերբակալում էին բարեգործության արգելքի ենթադրաբար խախտման հիման վրա, իբրև քանի որ մենք գտնվում ենք նախընտրական շրջանում։ Հիմա այդ պայմաններում ո՞նց կարելի է դատական նիստի շրջանակներում առաջնահերթության կարգով սկսել քննարկել խափանման միջոցի հարցը, բայց 2 օրով հետաձգել, երբ մենք ուղիղ պատճառաբանված դիրքորոշում ունենք, որ նույնիսկ 1 ժամը էական նշանակություն ունի։ Պարոն նախընտրական շրջանում որը ըստ էության չի ասա ձեր խնդրանքին եւ դատախազի միջնորդությունը ուժի մեջ կթողնի։ Մենք նման կանխատեսում այս փուլում չենք անում։ Ամսի 17-ը թող գա, ներկայացնենք վերջնական միջնորդությունը, կտեսնենք նախընտրական շրջանի մասին եք խոսում, բայց ենթադրվում է, որ կերկարացնի էլի տնային կալանքը, հաշվի առնելով քաղաքական Ես չնայած քաղաքական հետապնդումներին, աբսուրդներին, ես հավատում եմ իրավունքի գերակայությանը։ Իրավունքի գերակայությունը, ես կոնկրետավորված չեմ ասի, ես իրավունքի գերակայությունը ի դեպ դասում եմ վեր նույնիսկ քաղաքական հետապնդումներից։ Հենց դրանում է դրա արժեքը եւ իմաստավորումը, որ իրավունքը պետք է գերակայի ցանկացած իրավիճակում։ Գործընկերներ, ներողություն եմ խնդրում։ Մի բան էլ էլի Գոհար Վերջին Ղուկասյանի հետ հարցը։ կապված է, եթե կարող եք, էլի Այո։ փակագծեր բացել։ Այդ ձայնագրության մեջ հեռուստացույց, տելևիզոր, փող, այդ ինչի մասին է խոսքը։ Գիտեք, նախաքննական գաղտնիքով սահմանափակված լինելով չեմ կարող ամբողջական տվյալ ներկայացնել, որովհետև ամեն դեպքում հարգենք նշված կանոնը, պարզապես մեկ հանգամանք նշեմ։ Դատարանի կողմից երկու դրվագից մեկի վերաբերյալ հիմնավոր կասկածը չի հաստատվել։ Այս պահի դրությամբ դա էլ չգաղտնազերծեմ, առնվազն արձանագրեմ, որ մեկ դրվագը նույնիսկ հիմնավոր կասկածի ապացուցման շեմը չի հաղթահարել։ Այսինքն այստեղ ոչ միայն հիմքերի տեսանկյունից էր մեր, այսպես ասած, բանավեճը դատարանում եւ դիրքորոշումների ներկայացումը, այլ նաեւ պայմանի։ Կարող եմ ասել նույն այդ ձեր վկայակոչած տվյալի հետ կապված ամբողջությամբ դրա ՀՀ քրեական օրենսգրքի 221-րդ հոդվածի հետ որևէ ձևով առնչության վերաբերյալ, որտեվ այն իրենից ենթադրում է ընտրությունների հետ որոշակի կապ։ Այսինքն հոդված հերքող, եկեք այսպես ձևակերպեմ, հերքող տվյալները ունենք, Պարոն Վարդևանյան, որը նաև ներկայացվեց նիստի ընթացքում։ հետ կապված իշխանականները, քպականները այսպես տարածում են միտք, որ մայր է, դրա համար չի կալանվում, մայր է, մայր է, կերակրող մայր է, բայց իրականում մայր լինելու հանգամանքը աշխատելն է, թե պարզապես այդ Ես կրկին ուզում եմ հատուկ վկայակոչեմ, որ առնվազն հիմնավոր կասկածը երկու դրվագներից մեկով չի էլ հաստատվել։ Մյուս կողմից այստեղ ուզում եմ ընդգծել որոշակի իմաստով, որպես, գիտեք, վարքագծի կարևոր մոտեցում, որ հակակոռուպցիոն կոմիտեն ինքնին տնային կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն էր ներկայացրել։ Այսինքն ոչ թե կալանք, այլ տնային կալանքը։ Ի դեպ, ի սկզբանե ձերբակալվել էր Գոհարը կալանքի միջնորդություն ներկայացնելու համար։ Սա եւս կարևոր արձանագրում է։ Այդ ճնշումները, հայտարարությունները Եկեք ես հետևություններ թողնեմ ձեզ, բայց առնվազն փաստն եմ ֆիքսում։ Բայց նաև եկեք ֆիքսենք, որ կալանքը եւ տնային կալանքը, թե Եվրոպական դատարանի նախադեպային որոշման համաձայն, թե Սահմանադրական դատարանի, թե Վճռաբեկ դատարանի իրար համարժեք ինտենսիվ խափանման միջոցներ են։ Շնորհակալ եմ։ Մի հարց էլ Գոհար Ղումաշյանին առնչվող հեռուստացույցի դրվագը վերաբերում է այս երկու ամսվա պատմություն է, թե ավելի վաղ արված կամ ուժեղ Կրկին եկեք հետևյալ կերպ ասեմ, ընդհանրապես նշվածը 221-րդ հոդվածի այն է, ընտրական որևէ ձևով գործընթացի հետ առնչվելու տեսանկյունից հերքող տվյալները ներկայացվել են։ Շնորհակալ եմ։